bar chung sa pre amen ki dung na si dai mer mer bolori ye shultari shultari Սավորության բլուսավորվեց ոչ միայն մայրաքաղաքի գլխավոր տոնածառը, այլ նաև բոլոր 12 վարչական տարածքների տոնածառներ, ինչպես նաև քաղաքապետանի կողմից նախատեսված եւ արդեն իրականություն դարձած այն բոլոր փողոցների համար դրսից բերված ուրեմն լուսավորությունները, այնինչ որ մենք ունենք, շուրջ 20%-ով ավելացված է այս տարի, սա տոնակատարության մեկնարկն է. Եվ կարծում եմ, որ մենք բոլորս, երևանցիներս, մենք կարողանալու ենք շատ տոնական, ոգևորված նշելու եւ դիմավորելու 2012 թվականը։ Շնորհավորում եմ բոլոր երևանցիներին, ցանկանում եմ, որ լինեն լուսավոր, լավ դրամատուրգությամբ, խաղաղ երկնքի տակ եւ ամենալավը բոլոր երևանցիներին։ Թող այս բոլոր լույսերը լինի ձեզ։ Այո, շատ գեղեցիկ լուսավորություն է, նաեւ առաջապ շաունը շատ գեղեցիկ, ես ուղղակի հմայված եմ։ Այս տարի բոլորի երազանքները թող կատարվի, ամեն մարդ թող հասնի իր երազանքին եւ իմ Հայաստանի մաղթում եմ ավելի բարգավաճի։ Zumer